տարեկան օրինակ գնել մի քանի տոմս, ենթադրենք 4 կամ 16 տոմս կամ 10 տոմս էական չի, այսինքն մի քանի տոմս կարող են գնել, ոնց որ աբոնեմենտի պես։ Հա, եւ այնտեղ սարքում ենք համայնք, այսինքն նվիրիր համերգի համայնք Telegram-յան ալիք, որտեղ որ տեղադրելու ենք իվենտները։ Ինձ օրինակ շատ են ասում, վայ, ինչ լավ է, բարեգործական համերգներ եք անում։ Ես միշտ ասում որ սա բարեգործության մասին չէ, ամեն ինչը, այլ անտարբեր չլինելու մասին է ուղղակի, այսինքն մարդ պետք է ուղղակի անտարբեր չլինի իր կողքի բնակվող անձանց նկատմամբ, իր հայրենակիցների նկատմամբ։ Ինչ է անում այդ նվիրիր համերգի տոմսը։ Երբ որ մենք գնում ենք բավականաչափ նվիրիր համերգի տոմս, համերգ է տեղի ունենում նշված գյուղում, որտեղ լինում է մուտքը ազատ, 953, եթե չեմ սխալվում, գյուղեր ունենք Հայաստանում, որտեղ մոտավոր 80%-ում մշակութային կյանքը բավականին թույլ է, ակտիվ չէ, եթե չասենք չկա, այո։ Ասում ավելի շատ չկա։ Բոլորս պետք է պարբերաբար հիշենք, որ մենք ունենք գյուղեր, մենք ունենք շատ հեռվում գտնվող գյուղեր, սահմանին կանգնած, պարբերաբար պետք է հիշենք դրա մասին։ Դուք բաց մի թողեք Kite Art Production-ի Facebook-յան եւ Instagram-յան էջերում գտնելու այն հնարավորությունը, թե ինչպես կարող եք ժպիտներ, էմոցիաներ եւ գեղեցիկ համերգ նվիրել ձեր հայրենակիցներին։ Հանրային ռադիոյի եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն հաղորդումն է, բարև ձեզ, ես Նոեմին եմ։ Մինչ մենք բոլորս մտածում ենք, թե ինչ պետք է անել, մինչ քննարկում ենք, խոսում ենք, թե ինչ պետք է անել մեր մշակույթը պահելու, մեր մարզային համայնքներում մշակութային կյանքը ակտիվացնելու համար, մեր կողքին ապրում են մարդիկ, ովքեր ոչ թե խոսում են, այլ արդեն զանգ են կախում եւ գործողությամբ են այդ իրենց առաքելությունն իրականացնում։ Այսօր տաղավարում ես խոսելու եմ մի շատ հետաքրքիր նախագծի մասին, որը աշխարհի ցանկացած ծայրում ապրող մարդուն հնարավորություն է տալիս համերգ նվիրել մարզում ապրող մեր հայրենակիցներին։ Նախագիծը կոչվում է Նվիրիր համերգ։ Մարդիկ տոմսեր են գնում եւ այդ գնած տոմսերի շնորհիվ հնարավոր է լինում որևէ գյուղական համայնքում համերգ կազմակերպել, որին արդեն մասնակցող մարզաբնակ մեր հայրենակիցները մասնակցում են անվճար։ Այսօր ես տաղավարում սիրով հյուրընկալել եմ երկու Գրիգորներին, Գրիգոր Դավթյան եւ Գրիգոր Քարտաշյան, բարև ձեզ։ Գրիգոր Դավթյանը Kite Art Production-ի արտադրական մասի պատասխանատու ղեկավարն է, իսկ Գրիգոր Քարտաշյանը գեղարվեստական ղեկավարն է նախագծի եւ ընդհանրապես իրուն փողային երաժշտական գործիքներ։ Երևի աշխարհում չկա ինչ-որ փողային գործիք, որ Գրիգոր Քարտաշյանը չի նվագում։ Չափազանցած է։ Իսկ Գրիգոր Դավթյանը հարվածային նման առարկաներ անգամ չկան, որին չի տիրապետում եւ դրանցով երկուսն էլ կարողանում են շատ հետաքրքիր ձևով ներկայացնել մեր հայկական մշակույթը, մեր հայկական ավանդականը, երբեմն նաև իմպրովիզներով ու ժամանակակից մշակումների բերելով սիրուն ներկայացնել մեզ ու սիրելի դարձնել մեր սեփական հայկական մշակույթը։ Ողջույն, բարի գալուստ, իմ ինքնություն տաղավար։ Շնորհակալ ենք, շատ ուրախ ենք, որ ձեր տաղավարում ենք։ Ձեր գործունեության մասին երբեմն առանց ձեզ քննարկել ենք, իհարկե ինքնության տաղավարում, ես շատ առիթներ եմ ունեցել տեսնելու այն արդյունքը, ինչին դուք հասել եք ձեր հատկապես կրթական զբաղվածության մեջ, շատ ուրախ եմ եւ Աստված թող ձեզ ուժ ու եռանդ անընդհատ տա, ներշնչանքի պակաս երբեք չունենաք, որ կարողանաք այդ կերպ ստեղծագործել։ Հիմա անցնենք Նվիրիր համերգին, ինչու ծնվեց այդ համերգի գաղափարը, ինչպես ծնվեց եւ ինչ եք անում այդ ուղղությամբ։ Համերգի գաղափարը իրականում ծնվեց հենց մարզերի հետ առնչությունից, այսինքն մենք շատ էինք գնում մարզեր, դեռ շարունակում ենք շատ գնալ մարզեր, այնտեղ տարբեր ծրագրեր իրականացնել, վառ օրինակ Խաչիկ գյուղում ունենք արդեն 2 տարի արև է ելել նախագիծը, որ բավականին լավ հաջողություններ ունի, եւ այս մարզերում մշակութային կյանքի պասիվությունը մեզ անդադ մտահոգում էր, այս մտահոգությունները մեզ տարավ, որպեսզի մենք ունենանք մեր ընկերներին խնդրենք, պատվիրենք մի հարցում, որտեղ մեր ինտուիցիայով զգացած բանը կարող ենք ունենալ փաստաթղթով։ Դա այն էր, որ պետք է հարցում կատարվեր, թե ինչպես է
մարզերում գյուղական համայնքներում հիմնականում մշակութային կյանքի ակտիվությունը եւ նրանք ի պատասխան մեզ փաստաթղթով ներկայացրեցին, որ 953, եթե չեմ սխալվում, գյուղեր ունենք Հայաստանում, որտեղ մոտավոր 80%-ում մշակութային կյանքը բավականին թույլ է, ակտիվ չէ, եթե չասենք չկա, այո։ Ասում ավելի շատ չկա։ Եվ այս խնդիրը մեզ տարավ դեպի այս նախագիծը սկսելու, որը հնարավորություն կտա ինչ որ չափով։ Իհարկե, այս գյուղերում, տարբեր ժամանակահատվածներում ինչ որ մշակութային ակտիվություն ստեղծել, համերգների, թատրոնների, թեկուզ կամ ֆիլմերի դիտումների, այսպիսի միջոցառումների միջոցով մի փոքր ակտիվություն մտցնել, մինչև մենք հասցնենք եւ կարողանանք շատ գյուղերում ունենալ արև ելել։ Արև ելելը իսկապես շատ հետաքրքիր նախագիծ է, մենք ինքնության տաղավարում անդրադարձել ենք, բայց ես նաև ճանաչում եմ այդ գյուղում ապրող երիտասարդների, ովքեր իրենք շատ ոգևորված պատմում էին ու ծրագրի ինձ համար կարևորությունը նա էր, որ իրենք ոչ թե դարձան սպառող, ասինքն Երևանից դուք գնացել եք այնտեղ անում եք ու իրենք դա սպառում են, այլ իրենք դարձել են մասնակից եւ իրենք են սկսում վերցնել ղեկը եւ իրենք սկսեն կազմակերպել։ Դա շատ հետաքրքիր։ Հիմա Խաչիկ գյուղում ակումբի, հա, արև ելել ակումբի այնտեղի ոնց ասեմ, կառավարիչ կազմով, այսինքն ովքեր մշակները, ովքեր վարում են ակումբը, արդեն տեղի գյուղի բնակիչներ են, մեզ շատ մտերիմ ընկերներ են արդեն, նրանք են վարում դասընթացները, իրենք են անցկացնում, այսինքն անցել է վերապատրաստման փուլեր, այսինքն այստեղ ունենք հաջողություններ, բայց մյուս գյուղերում մենք փորձեցինք ինչ որ այսպես դիվերսիոն հարվածներով փորձել անել նախագիծ, որը կլիներ նվիրիր համերգը, ունեցել ենք առաջին արդեն օրինակը Պարավաքար գյուղում, որտեղ գնացինք կայթ նվագախմբով, թե ինչու կայթ նվագախմբով Մանրամասնի Գրիգորը Քարտաշը։ Ինչու կայթ նվագախմբով, ինչ որ գաղտնի բան կա դրա մեջ։ Չէ, քանի որ հենց մենք ենք նախագծի հեղինակը, այսինքն գաղափարը մեզ մոտ էր առաջացել, որոշեցինք հենց մենք էլ այդ գաղափարը կյանքի կոչենք եւ նաեւ տեսնենք այնտեղի, ասում եմ, ջրիտակի քարերը, հա, այդ խութերը տեսնեն եւ տեսնենք ինչ խնդիրներ կան, նաեւ դիվերսիոն ինչ որ բաներ, բնույթ ուներ այդ ամեն ինչը, որովհետեւ մեր բոլորը կայթում մեր բոլորը մեր ընկերներն են եւ շատ հեշտ է այդ ամեն ինչը կոմունիկացնել։ Այս դեպքում հենց կայթ ընտրվեց այդ պատճառով, որպեսզի տեսնենք ինչ խնդիրներ կան նաեւ եւ հետագայում այդ խնդիրները արդեն լուծված լինեն եւ մնացած արտիստների դեպքում արդեն ընդհանրապես խնդիր չլինի։ Այսինքն դուք որպես հետազոտողներ կայթով գնացիք հասկանալու համար արդյոք գյուղական համայնքներում հետաքրքրված են նման նախաձեռնությամբ, ինչ խնդիրներ են պետք լինում, որ դուք կարողանաք նախապես լուծել, որպեսզի եթե ուրիշ խումբ կամ ուրիշ ներկայացման արտիստներ տանեք, իրենք արդեն այդ խնդիրների առաջ չկանգնեն։ Այո, հիմնական հենց նպատակներից մեկը նաև դա էր, որովհետև բացի նաև գյուղական համայնքեր, նաև կազմակերպչական հարցում, քանի որ ամբողջը մենք ենք կազմակերպում, այդ հարցերում նույնպես կարող են խնդիրներ առաջանալ եւ դա նույնպես լավ experience է, այսպես ասած, փորձառությունը շատ լուրջ է, հա։ Լավ, ինչպես սկսվեց դա կազմակերպել առաջին փորձի օրինակով հասկանանք դա ոնց է լինում, որ հետագայում ավելի հեշտ կարողանան մյուսներն ներգրավել։ Դե իրականում սկզբից բացվում է հրավեր համերգի սոցցանցերում, այո, եւ բոլորը կարող են այդ հրավերի միջոցով գնալ ինչ-որ կայք, X կայք, տարբեր կայքեր են լինելու։ Այդ կայքում արդեն կարող են գնել տոմս, ինչպես Երևանի ցանկացած համերգի տոմս կարող են գնել, եւ տոմսը գնելուց հետո արդեն ինչ որ քանակություն կա, երբ որ այդ քանակությունը լրանում է տոմսերի գնված, արդեն X խումբ կամ X արտիստ մեր ընտրությամբ մեկնում է էլի մեր ընտրությամբ ինչ որ գյուղ։ Եվ այնտեղ արդեն տեղի ունենում միջոցառումը։ Այստեղ ստացվում է, որ դուք կազմակերպում եք մի շատ միասնական նախագիծ, որ մասնակցում են ոչ միայն նրանք, ովքեր անմիջապես դրա կրողն են կամ կատարողն են, այլև մարդիկ, ովքեր աշխարհի ցանկացած ծայրում ապրելով իրենք եւս դառնում են այդ շատ սիրուն գաղափարի մասնիկը։
Այստեղ ես փորձեմ մեկնաբանել այսպես, որ նվիրիր համերգի մասին երբ որ խոսում էինք ու արդեն սկսում էինք քննարկել թե ինչի համար ենք անում, այստեղ մի հատ մեծ խնդիր կա, որ բոլոր այն մարդիկ, ովքեր ապրում են քաղաքներում, այսինքն մի քիչ ավելի ակտիվություն կա թե մշակութային, թե աշխատատեղերի, թե ընդհանուր քաղաքային միջավայր է, մենք բոլորս պետք է պարբերաբար հիշենք, որ մենք ունենք գյուղեր, մենք ունենք շատ հեռվում գտնվող գյուղեր, սահմանին կանգնած, պարբերաբար պետք է հիշենք դրա մասին, պետք է պատասխանատվություն կրենք նաև այդ տարածքների համար, որովհետև Հայաստանը սկսվում է Մեղրի այն ամենավերջին սահմանից եւ վերջանում է Տավուշի, Լորվա վերջով մի խոսքով բոլոր սահմանամերձ բոլոր այդ հատվածներից սկսած բոլորը պատկանում են մեզ եւ բոլորս պատասխանատու ենք այդ ամբողջ տարածքի այդ ամբողջ բնակչության համար, որովհետեւ այնտեղ մեր քույր եղբայրներն են ապրում, այստեղ մեզ նաեւ տարել է այստեղ մի քիչ սոցիալական արդարությունը, որովհետև օրինակ ես եւ Գրիգորը երբ քայլում ենք Երևանի փողոցներով օրինակ երեկոյան 8-ին, մենք հենց այդ պահին կարանք զբոսնելուց միանգամից որոշենք, որ ուզում ենք գնանք ինչ-որ համերգ, գնանք ինչ-որ կինո, ու մենք ունենք այդ հնարավորությունը, մենք կարող ենք ինչ-որ արագ տոմս գնել, ինչ-որ միտեղ ամրագրել ու գնալ ինչ-որ երեկո ունենալ, որտեղ մշակութային ակտիվություն կա, այսինքն գնանք ֆիլմ նայենք, թատրոն, համերգ բազմաթիվ են Երևանում նմանատիպ միջոցառումները եւ տեղերը իսկ այն տեղերում որտեղ որ չկա մենք փորձում ենք այդ բացը լրացնել որովհետեւ դա մենք շատ կարեւոր ենք գտնում որովհետեւ դա զարգացման ճանապարհ է եւ ինչու պետքա մենք ունենանք այդ հնարավորությունը իսկ մարզերում չունենան Բացի դրանից մշակույթը մի շատ կախարդական գործիք ունի, երբ որ ինքը սկսում է ինչ-որ միտեղ ակտիվանալ, իր հետ սկսում է զարգացնել նաև տարբեր ենթակառուցվածքներ։ Այսինքն եթե դիցուք հիմա Պառավաքարում ձևավորվեց մշակութային մի հարթակ, որտեղ օրինակ խաչիկի նման հա կսկսեն ակումբներ գործել, համերգներ լինել, ինչ-որ բան անել, մարդիկ կսկսեն հետաքրքրել զբոսաշրջիկները, թե ներքին զբոսաշրջիկները, թե դրսից եկող զբոսաշրջիկ գնան այնտեղ։ Իսկ եթե շարժ եղավ զբոսաշրջիկների հետաքրքրվողների կսկսի զարգանալ թե սննդի արտադրությունը, թե տրանսպորտային արտադրությունը, մի խոսքով այդ մարդկանց համար կլինի միտեղ, որովհետև ուղղակի գնան, որ տեսնեն Պառավաքարը, քչերին կարող է դա հետաքրքրել, բայց թե գնան այնտեղ գործողություն լինի, այնտեղ մշակութային շերտ լինի, շատ ավելի արագ կզարգացնի գյուղը։ Ես ուզում եմ նաև նշել, որ բոլոր համերգները, որոնք լինելու են, բոլորը անվճար են, մուտքը ազատ է, այսինքն ցանկացած մարդ, նույնիսկ, չգիտեմ, Ամերիկայից եթե ցանկություն են կարող են գալ համերգը տվյալ գյուղում լսել եւ հիմնական նպատակներից մեկը հենց դա էր, որ բոլորի համար բաց լինի հենց համերգները, քանի որ բոլորը կարող են ունկնդրել այդ համերգը։ Այսինքն համերգները երկու թիրախ ունեն, մարդիկ ովքեր կարող են նվիրել համերգ, եթե իրենք ֆիզիկապես չեն կարող, եւ նրանք, ովքեր կարող են դրանք վայելել։ Ոչ, նաև կարող են եւ գնել տոմսը եւ վայելել, այդ տարբերակն է կա։ Նախընտրեն գնելով վայելել։ Այդ շատ հետաքրքիր է։ Իսկ առաջին համերգի պարագայում հետաքրքրողների շրջանակը մեծ էր, թե երի ձեր ծանոթներն էին։ Չէ, հիմնականում ծանոթներ էին, բայց արդեն նկատեցինք ոնց է շրջանակը լայնանում, ուղղակի քանի որ կոնկրետ գրաֆիկ ունեինք եւ օր ունեինք նշած համերգի, չհասցրեցինք ոնց որ այդ միջև այդ օրը զարգացնել, բայց տեսնում ենք ինչպես է զարգանում արդեն։ Հա, հիմա դուք արդեն ունեք երկրորդ հայտարարությունը երկրորդ համերգի կազմակերպման մասին, չէ՞։ Այո, երկրորդ համերգի մասին կազմակերպումը ընթացքի մեջ է, շատ շակերտները չեն բացի, բայց շուտով համացանցում կտեսնենք նորությունները, ուղևորվելու ենք դեպի Սյունիք, ուղևորվելու է Կաթիլ բենդը, իսկ ժամանակի մասին կիմանանք շուտով սոցհարթակներից, այստեղ շատ կարևոր մի բան ունեմ ասելու, որ մեզ լսողները կարող են հետևել Kite Art Production-ի Instagram-յան եւ Facebook-յան էջերին, ինչպես նաեւ բացվել է մի հարթակ Telegram-յան ալիք,
որտեղ որ մենք փորձում ենք ներգրավել մարդկանց, ովքեր կարող են եւ ցանկություն ունեն տարեկան օրինակ գնել մի քանի տոմս, ենթադրենք 4 կամ 16 տոմս կամ 10 տոմս էական չի, այսինքն մի քանի տոմս կարող են գնել, ոնց որ աբոնեմենտի պես։ Եվ այնտեղ սարքում ենք համայնք, այսինքն նվիրիր համերգի համայնք Telegram-յան ալիք, որտեղ որ տեղադրելու ենք իվենտները, լինելու են այն մարդիկ, ովքեր ցանկություն են հայտնած լինելու, որ տարեկան մի քանի անգամ պատրաստ են գնել նվիրիր համերգի տոմսեր։ Եվ այստեղ զարգացում է այս տարբերակով նաև տեսնում ենք, որ մենք կունենանք, կհասնենք մի քիչ մեծ համայնքի, որը մեզ կօգնի համերգների պարբերականությունը ավելի մոտեցնել իրար, այսինքն եթե այս պահին կարողանում ենք անել 1 ամիս 1 պարբերությամբ կամ մի քիչ ավել պակաս, իդեալական կլինի, եթե հասնենք 2 շաբաթը 1, այնուհետև 1 շաբաթը 1, այսինքն շաբաթը 1 ինչ որ գյուղում համերգ լինի։ Այդպես իրականում 953 գյուղ է, չենք հաշվել իրականում, սենց ինչ որ ինտուիցիայով եմ ուզում ասեմ, բայց մի 10 տարի հետո կարող է կեսին էլ հասած չլինենք, այնպես որ պետք է թափ տալ այս process-ին։ Իսկ ինձ համար իդեալականը կլիներ նա, որ ամեն շաբաթ 953 համերգ լիներ ամբողջ Հայաստանում։ Անհնարին չի, երազելը ոչ մեկ չի հետա։ Բա երաժիշտները այդքան։ Չգիտեմ, այդքան երաժշտական խումբ կգտնենք։ Նաև գյուղերում կսկսեն ձևավորվել այդ տաղանդավոր երեխաներ ունենք եւ այնտեղ իրենք կարող են նաև մշակութամետ է, չէ՞, ինքը սկսեց գործունեություն եւ այդ մշակութամետի սերունդն էլ կարող է դառնալ այդ համերգի կազմակերպիչը եւ իրենց համայնքում եւ գնալ իրենց համայնքից շատ հեռու ուրիշներին ներկայացնելու իրենց վարպետությունը։ Եթե այսպես լավ հաջողություններով ընթանա նվիրիր համերգը, չի բացառվում, որ նույն օրում կարա մի քանի համերգներ լինի տարբեր գյուղերում, այսինքն մենք պատրաստ ենք այդ լոգիստիկ ծանրաբեռնվածությանը, մենք այդ ներուժը ունենք ու այդ ներուժը ունենալու վստահությունից է, որ նախաձեռնել ենք ու այս պահին արդեն մեկնարկել ենք այս նախագիծը։ Եվ իրականում տոմսը թանկ չի, այսինքն կարելի է 1 բաժակ սուրճի կամ 1 բրդուճի գումարով նվիրել մի հսկայական էմոցիաների փունջ, որը մարդիկ վայելելով այդ համերգը մինչև իրենց կյանքի վերջ կհիշեն որպես առաջին համերգի էմոցիա, որը տեղի ունեցել իրենց գյուղում, որը վաղուց չէր ունեցել։ Այսինքն շատ մեծ բան չի իրականում այդ մի բաժակ սուրճը չխմել եւ այդ մի բաժակ սուրճը նվիրել քո հայրենակցին։ Այո։ Ինձ օրինակ շատ են ասում, վայ, ինչ լավ է, բարեգործական համերգներ եք անում։ Ես միշտ ասում որ սա բարեգործության մասին չէ, ամեն ինչը, այլ անտարբեր չլինելու մասին է ուղղակի, այսինքն մարդ պետք է ուղղակի անտարբեր չլինի իր կողքի բնակվող անձանց նկատմամբ, իր հայրենակիցների նկատմամբ եւ դրանով բոլորը երջանիկ կապրեն։ Հա, այդ իսկապես ես էլ համաձայն չեմ, ես էլ բարեգործություն բառի հետ այսպես էգզիստենցիալ խնդիր ունեմ, որովհետև ամեն դեպքում կարծում եմ ամեն մի ձուկ նվիրելու փոխարեն պետք է սովորացնել ձուկ որսալ եւ ձեր արածը ձուկ որսալ սովորացնելու մասին է, թե ինչպես կարելի է զարգացնել։ Ճառասողներս շատ ենք, զանգ կախողներս քիչ ենք եւ ես շատ ուրախ եմ, որ դուք խոսալու փոխարեն գործ եք անում։ Փորձում ենք, երբ որ դու գնում ես մեկ անգամ նվագում ես, համերգ ես ունենում, ցանկացած խումբ, ցանկացած արտիստ, պահանջը, որը մարդկությունը ընդհանրապես ունեցել է նմանատիպ միջոցառումների, վերականգնվում է, այսինքն տարիներով, երբ որ դու բաց ես թողել նմանատիպ միջոցառումներ, սկսում է վերականգնվել։ Այդ առաջին խնդիրներից է։ Երկրորդ խնդիրներից, որ տեղի երիտասարդությունը, մարզային երիտասարդությունը լսում է եւ հենց կենթանի կատարմամբ համերգ լսելու այդ վայելքը ապրում է, որը սկսում է ավտոմատ ձևավորել պահանջ, այսինքն ինքը նաեւ դասիրակչական, ինչ որ կրթական բնույթ ունի, այսինքն երբ որ մարդ պետքա գնա համերգ, մարդը համերգը պետքա լսի, պետքա չխոսա, սա ավելի երիտասարդ երեխաների մասով, հա, այսինքն այստեղ շատ մշակութային կարևոր ֆակտորներ կա մի համերգի շուրջ հավաքված, դրա համար շատ ենք կարևոր գտել ու տենց առանց մտածելու մեկնարկել ենք այս նախագիծը, մի քանի շատ կարևոր կետեր կուզեմ նշեմ համերգի հետ կապված, որ թուրիմացություններ եղել են,
Ուրեմն այսպես է իր սկզբից մինչև վերջ ընթացքը, որ կարողանամ փորձեմ ճիշտ մեկնաբանել եւ ճիշտ պատմել։ Ընտրվում է գյուղական համայնք, համաձայնեցվում է գյուղական համայնքի վարչական ղեկավարների հետ, որ մենք ուզում ենք նրանց հյուր գնալ, համաձայնությունը ստանում ենք անպայմանորեն, մտերմանում ընկերանում ենք նույնիսկ վարչական ղեկավարությունը տեղյակ է լինում։ Այնուհետև ընտրված խումբը ընտրված խմբի անունով բացվում է եւ համայնքի տեղի անունով բացվում է event, նվիրիր համերգ X Ասենք Պարավաքարին ինչպես եղավ։ Ենթադրենք այս դեպքում կաթիլի հետ։ Բացվում է այսպիսի հարթակ, որտեղից հնարավոր է լինում գնել, ձեռք բերել նվիրիր համերգի տոմսեր։ Ինչ է նվիրիր համերգի տոմսը։ Դա մի երևույթ է, որը կարող են ձեռք բերել ցանկացած մասնագիտության, ցանկացած ոլորտի, ցանկացած վայրում բնակվող մարդիկ, այսինքն կլինի Երևանում, լուսնի վրա, թե չգիտեմ, Աֆրիկայում, այո, ովքեր ուզում են գնել նվիրիր համերգի տոմս, կարող են մտնել այդ հարթակներից օգտվել եւ նվիրել իրենց նվիրիր համերգի տոմսը։ Իսկ ինչ է անում այդ նվիրիր համերգի տոմսը։ Երբ որ մենք գնում ենք բավականաչափ նվիրիր համերգի տոմս, համերգ է տեղի ունենում նշված գյուղում, որտեղ լինում է մուտքը ազատ եւ կարող են ներկա գտնվել բոլորը։ Այսինքն, երբ որ խումբը մեկնում է արդեն բավականաչափ տոմսերը վաճառված է նվիրիր համերգի տոմսերը, իրանք համերգի տոմսերն են, այսինքն այն տոմսերն են, որոնցով պետք է տեղի ունենա տվյալ համերգը։ Ձևավորվել է բյուջե, որով հնարավոր է իրականացնել այդ համերգը, եւ համերգը արդեն այդ բյուջեն ունենալով իրականանում է բոլորի համար, այսինքն դու կարող ես լսել, որ Պարավաքարում կամ, չգիտեմ, Զոլաքարում, Ներքին Գետաշերնում կամ, չգիտեմ, Վազաշենում համերգ կա, մեքենան նստել գնալ այնտեղ վայելել անվճար այդ համերգն ու վերադառնալ քոտոն։ Այո, եւ մենք նվիրիր համերգ տոմս գնելով այդ տոմսը չենք նվիրում ենթադրենք Անուշիկին կամ Հա, չենք ասում Անուշիկ ջան, քեզ ենք նվիրում, դու գնա։ Այո, այլ նվիրում ենք համայնքին։ Այսինքն համայնքում բոլորը կարող են գալ, օրինակ նախորդ դեպքից ելնելով Պարավաքար գյուղում կողքի գյուղերից էին եկել, Իջևանից էին եկել, Երևանից էլ մեզ ընկերներ եկել էին համերգը լսելու։ Այսինքն համերգը բաց է եւ համերգը տեղի է ունենում գյուղում արդեն անվճար։ Եվ այստեղ մի հատ շատ կարևոր բան կա, որ պետքա մենք լավ հասկանանք, որ այդ համերգը իրականում անվճար չէ, այդ համերգը վճարվում է մարդկանց կողմից, ովքեր գնում են տոմսեր, դա վճարվում է երաժիշտների, երաժշտական խմբերի կողմից, ովքեր գալիս են 90-95% կամ 80% զեղչով գալիս են նվագելու, այսինքն այնտեղ սիմվոլիկ է ուղղակի, հոնորարները սիմվոլիկ, հոնորարել չի ինքը, օրապահիկ է, այսինքն ճանապարհածախսի ու սննդի հարց լուծելու ինչ որ sense շատ սիմվոլիկ մեղմ, հա, ինչ որ մասա կազմում, բայց անվճար չի եւ սա ինչի համար եմ ուզում շեշտեմ, որpիսի մարդիկ իմանան, որ սա պատահական չի ստացվել ու խնդրանք սա, որ նվիրիր համերգ X գյուղի ոնց որ մեկնարկելուց հետո X գյուղի բնակիչները, կողքի բնակիչները, համայնքի մարզի բնակիչները անտարբեր չլինեն, գան, ներգրաված լինեն, լսեն համերգը, սա շատ կարևոր է եւ ինչու համար եմ նաեւ նշում, որ լավ հասկանան, որ սա էժան կամ ձրի բան չի։ Սա արվում է թակարդումը, մենք թակարդ չենք լարում, մենք ընդհանրապես այսինքն ես չէ, դուք խրախուսում եք մշակույթի զարգացմանը եւ ճաշակ դաստիարակելուն մարդկանց մեջ։ Այո, հիմնական ասացիս միտքը նրանում է, որպես հակիրճ կարողանամ ձևակերպեմ, շատ է եղել նման արձագանքներ, այստեղ համերգը անվճար չի եւ ովքեր որ գալիս են եւ ներկա են գտնվում, պետք է գիտակցեն, որ նրանք ներկա են գտնվում շատ արժեքավոր, այսինքն արժեքավորը ոչ միայն գումարով, շատ արժեքավոր միջոցառման, դաստիարակող, էթիկապես հաճելի,
հանգստացնող, ուրախացնող, տարբեր էմոցիաներ փոխանցող միջոցառման, որտեղ ներգրաված է պրոֆեսիոնալ խումբ, պրոֆեսիոնալ տեխնիկական անձնակազմ, այսինքն գալով թող գիտակցեն մարդիկ, որ մեծ արժեքավոր ինչ-որ միջոցառման են գնում։ Եվ փաստորեն նաև տեղի բնակիչներին սովորեցնում եք էթիկան, թե ինչպես ընդունել այդ նվերը։ Փորձում ենք, բայց ուղիղ չենք սովորացնում իհարկե, բայց այո, դա շատ անուղղակի ոնց որ սկսում է դառնալ ավանդույթ, հա, համերգին հաճախել են ու հիմնականում ավելի դեռահասների երեխաների մասին է խոսքը, դառնում է ավանդույթ, թե ինչպես պետք է գնալ համերգ վայելել։ Եվ նաև ինչ հագուստով։ Այո, մի քիչ դժվար է։ Դա մի քիչ դժվար է, բայց ընթացքում դա է։ Այդպիսի բաները պարբերականության ժամանակ արդեն ինքնուրույն կազմակերպվում եւ ձևավորվում է։ Հա, այդ շատ լավ։ Իսկ ես գիտեմ, որ մեր գյուղերի մեծ մասում առնվազն խորհրդային ժամանակներից սկսած կան մշակույթի տներ, մշակույթի պալատներ, ակումբներ եւ այլն։ Դրանք երբեմն անմխիթար վիճակում են գտնվում, որովհետեւ ժամանակի ընթացքում չեն խնամվել, չեն եղել, բայց կան նաեւ հոգատար ձեռքերում եղած ակումբներ, որոնք իսկապես որոշակիորեն կարելի է օգտագործել։ Նման խնդիրներ ունեք, թե նաեւ այդ հանգամանքն եք հաշվի առնում որևէ գյուղ ընտրելիս։ Այդ հանգամանքը նույնպես հաշվի ենք առնում, նաև հիմնականում ընտրում ենք այս ցուրտ եղանակներին այնպիսի տեղեր, որտեղ որ նորմալ ակումբ կա եւ կարող է համերգը տեղ ունել, քանի որ եղանակը շատ կարևոր դեր ունի, իսկ արդեն տաք եղանակներին կարող ենք նաև բացօթյա կազմակերպել համերգները, ինչ որ կոնկրետ տեղ բան չանելով, չմատնանշելով։ Իսկ համայնքապետերը, համայնքապետարանները, գյուղի բնակիչները ինչքանով են հետաքրքրված լինում։ Այնքանով են հետաքրքրված, որ յուրաքանչյուր հարցով, ասենք, դիմենք, իրենց հնարավորության սահմանում հաստատ կօգնեն։ Այսինքն դեռևս տենց խնդրի առաջ չենք բախվել, որ խոչընդոտեն կամ անտարբեր լինեն։ Հիմնականում ասում են, մենք ինչով կարող ենք օգնել, ինչ անենք ձեզ համար, որ ամեն ինչ լավ լինի։ Հիմնականում այդ տենց սահուն ընթանում է դեռևս։ Ծրագրի իրականացման ընթացքում ինչ խնդիրների եք բախվել։ Գրիգորը լավ կասի։ Իրականում, քանի որ դեռ առաջինն ենք արել, շատ մեծ խնդիրների չենք բախվել, հաջորդիվ արդեն որ բացվի հարթակ, որտեղ որ սկսվելու է այս տոմսերի վաճառք, այս հարթակում չի մատնանշվելու ամսաթիվ, այս խնդիրներից մեկն է, ուղղակի sense սահուն կերպով որ փորձեմ բացատրել եւ անցնել, չի մատնանշվելու ամսաթիվ, այսինքն բացվելու է event, որտեղ լինելու է նվիրիր համերգ, ենթադրենք Տավուշի մարզի այսինչ գյուղին, Կաթիլ նվագախմբի հետ եւ ամսաթիվ չենք ունենալու։ Չենք բյուջեն հավաքված, գնում ենք համերգը տանք։ Բայց այստեղ մենք թիրախ ունենք, որ այդ բյուջեն այնպես չէ, որ պետք է հավաքվի 3-4 ամսում կամ ասենք նույնիսկ մի ամսում, արագ, այո, մենք մեր ողջ ջանքերը պետք է ուղղենք։ Բյուջեն հավաքելը, ես ոնցքան պատկերացնում ընդամենը ձեր օրվա 1 բաժակ սուրճը, տարվա մեջ լավ 1 բաժակ սուրճը անգամ կարող եք նվիրել եւ չեք պատկերացնում թե ինչ էմոցիաներ են ունենում մարդիկ, երբ որ իրենց հիշել են, իրենց հարգել են եւ իրենց համար համերգ են տալիս հենց իրենց գյուղում։ Այդ մարդկանց կյանքին Մեկ օրվա կարմիր գծի փող, այո։ Նույնիսկ ավելի քիչ ես կասեի։ Շատ մեծ չի գումարը, բայց թե այդ մարդկանց կյանքում ինչ է կատարվում, երբ որ ինքը հասկանում է, որ ինքը աշխարհի ծայրում ապրող իրենց գյուղում, որտեղ մեղվի տզոցն անգամ լսել է, որտեղ այնքան խաղաղ ու այնքան հանգիստ է, հնչում է երաժշտություն, իրեն հիշել են, իրենց հիշել են։ Նույնիսկ մարդը, որ գուցե այդ ոչի երաժշտություն չի սիրում, ինքը գնալու է դա լսելու, որտեղ իրեն հարգել եւ իրեն եկել են, հասել են այդ գյուղ։ Այդ աննկարագրելի էմոցիա, որ դուք իսկապես կարող եք նվիրել եւ հետո տեսնել, թե այդ մարդկանց դեմքերին ոնց է ժպիտ հայտնվում, վստահաբար այդ մի բաժակ սուրճը չի, որ ձեզ պետք է այդ էմոցիան ձեզ համար լրիվ ուրիշ բան, խնդրում եմ հիշեք սա, անպայման մասնակցեք, անպայման մասնի կդարձեք այդ էմոցիոնալ հրավառությանը։ Հետո կուզեի մի բան էլ նշել, նաև
շատ մեր ընկերներից զրուցելով տարբեր արտիստներ, խմբեր նշում են, որ շատ կուզենային ինչ-որ գյուղում համերգ տալ կամ բանել, սակայն հնարավորություն չունեն, սա նաև հնարավորության հարթակ է արտիստների համար, որպեսզի կարողանան իրենց ցանկությունը կատարել, այսինքն յուրաքանչյուր արտիստ կարող է մեզ միանալ եւ մենք կընտրենք հարմար գյուղ եւ այդ ամեն ինչ տոմսերը վաճառելուց հետո համերգը տեղի կունենա անպայման։ Կան, ասենք, ժանրային առանձնահատկություն, թե ովքեր ինչ տեսակ ժանրով ելույթ Դե ավելի տենց վարսաճաշակ մի քիչ երաժշտություն, այսինքն ժանրը այդքան էլ էական չի։ Որակով երաժշտություն լինի, իստոմա կարա լինի։ Եվ ուզում եի հավելել, որ երաժիշտները, երաժշտախմբերը, արտիստները առհասարակ ունեն այդ կիսվելու ցանկությունը, այսինքն նրանք ուզում են շփվել, հանդիպեն իրենց հանդիսատեսին։ Այո, հանդիպեն իրենց հանդիսատեսին, այն հանդիսատեսին, ում երբեք չեն հանդիպել, սա շատ հետաքրքիր է, եւ ճամփորդությունն էլ Հայաստանի տարածքում ճամփորդությունը շատ հետաքրքիր երևույթ է, երբ որ գնում ես ու լրիվ անծանոթ միջավայրում դու պետք է ունենաս համերգ, պետք է շփվես այդ մարդկանց հետ, սրա կարիքը մենք բարբերաբար ունենում ենք եւ մեծ դժվարություն չի այդ իրագործելը, այսինքն մենք մեր երաժիշտ ընկերներին նախ բոլորին շնորհակալություն Հայաստանում բոլոր երաժիշտներից ուզում ենք շնորհակալություն հայտնել, որովհետև շատ-շատերն են արձագանքել, առաջին վիդեոն, երբ որ ես ու Գրիգորը այսպես խոսեցինք այս նախագծի մասին, անհամար թե զանգերով, թե մեզ փողոցում տենց հանդիպել ենք մեր ընկերներին, թե գրելով տարբեր միջոցներով մեզ ասել են, որ պատրաստ են, մենք այդ ժամանակ զգացինք, որ մենք ուժեղ ենք ու ուժեղ ենք մեր ընկերներով, մեր երաժիշտ ընկերներով, խմբերով, մի խոսքով բոլորին մեծ շնորհակալություն համերգ այս process-ին մասնակից լինելու համար, որովհետև այդ արձագանքը մեծ էներգիա փոխանցեց մեզ, որ մենք հաստատ գնանք սա կատարելու ուղղությամբ։ Ես եթե սխալ չեմ ֆիքսել մեր զրույցի սկզբում, դուք ասիք բացի երաժշտական համերգային մասից կարող են լինել նաև ներկայացումներ, ֆիլմերի ցուցադրություններ եւ այլն, ճիշտ եմ հասկացել։ Ֆիլմեր չէ, բայց դեռ չենք հասել այդ կետին, որ թատրոն լինի կամ ֆիլմ լինի, քանի որ դեռ շատ նոր է, խմորումների փուլ է, բայց չենք էլ բացառում, որովհետև ես այսօր տեսնում եմ, որ կան շատ տենց լավ թատրոններ, մոբիլ, այսինքն խումբը, թատերախումբը պրոֆեսիոնալ գնում է ինչ-որ մի հատ միջավայր է ստեղծում իրան, շատ արագ ու այնտեղ ունենում է գեղեցիկ ներկայացումներ, շատ կան, շատ շնորհակալություն նրանց այս քիչ հանդիպող էլի երևույթ էր, որ Հայաստանում չկար, հա, թատերական այդպիսի պրոֆեսիոնալ խմբերը ստեղծեցին այդ հարթակները, այսինքն մենք կարող ենք գնալ արագած լեռան, ասենք լանջերին, նայել թատրոն, այսպիսի տարբեր հարթակներ կան, մարդիկ կարող են հետաքրքրվել գնալ։ Դա է հետաքրքիր ձևաչափ։ Եվ սա շատ հետաքրքիր ձևաչափ է։ Կամ գնալ Աշտահակի լճի մոտ։ Հա, որ հետևեն տարբեր միջոցառումներ հրապարակող հարթակներին, շատ կան, շատ հայտնի դերասաններ կան, որ կազմակերպում են, մասնակցում են այսպիսի նախագծերին, այս ամեն ինչը հաշվի առնելով մենք չենք բացառում, որ կարող է մի օր հասնենք նաև սրան։ Ամեն մի համերգի բյուջեն նաև կախված է հեռավորությունից Երևանի, թե կոնկրետ կան ինչ-որ բյուջեի բաներ, որոնք հավաքելու դեպքում դուք իրականացնում եք։ Ինչ-որ չափով կախված են, բայց շատ ազդեցություն չեն ունենում, այսինքն շատ քիչ է տարբերությունը, հիմնականում ճանապարհածախսի դեպքում է ինչ-որ բան ավելանում եւ այդ տարբերությունն է, այսինքն շատ չնչին է տարբերությունը, էլի։ Ի սկզբանե ընտրել ենք այնպիսի հնարավոր տարբերակ, որպեսզի կարողանանք, այսինքն հաշվարկել ենք ամենահեռուն։ Հա, հասկացա։ Լավ, նախագծի մասին խոսեցինք, մեր ժամանակը սպառեց, բայց ում հասկանալ ձեր բազմազբաղ առօրյայի մեջ ոնց եք հասցնում նաև զբաղվել սրանով։ Շատ մեծ դժվարությամբ։ Իրականում դժվարությամբ ենք հասցնում զբաղվել դրանով, բայց երբ որ ինքը իր ընթացքի մեջ ընկնի եւ սկսի գնացքի պես
ինքն իրանով շարժվել առաջ։ Հա, այդ ժամանակ հեշտանա, բացի այդ թիմը շատ լավ է աշխատում, շնորհակալություն կայթ հանգույցի թմին, երաժիշտներից սկսած եւ ադմինիստրատիվ եւ ծրագրերի ղեկավարից վերջացրած բոլորը հիանալի, sense մեկս մյուսին օգնելով արագ-արագ, մեկս մյուսի թերացումը նկատելով այդ գործը անելով, ասենք ես միտեղ մի բան չեմ արել, մեկ էլ տեսնում եմ այդ գործը արդեն արել են, ասենք գլուխ սխալն ա եղել որացել եմ արած, հա, թիմային աշխատանքա, բոլորին շնորհակալություն եմ ուզում հայտնել, այսպես ենք փորձում շարժվել առաջ, շնորհակալություն իրական դպրոցին, որովհետև մենք իրական դպրոցի հետ համատեղ բավականին ռեսուրսներ սենց համադրում ենք եւ դա էլ մեզ շատ է օգնում, շատ ուժ է տալի, շատ անգամ որպես ինչ որ ծրագիր հանձնարարում ենք երեխաներին, այսինքն դպրոցում սովորող որպես նախագիծ համաձայնեցնելով դպրոցի հետ, այստեղ նորից շնորհակալություն նրանց։ Կամավորների կարիք ունենում եք։ Հենց կամավորների մասով իրական դպրոցը այս հարցը լուծում է, բայց մենք այստեղ որպես կամավոր չենք վերցնում նրանց, այլ որպես նախագիծ երեխաներին ինչ որ այո, էլի կրթությունն ենք դնում, որպեսզի շահերը համընկնի իրական դպրոցի կրթական process-ների հետ, եւ դա ավելի իդեալական է լինում, որովհետեւ ավելի շատ գիտելիք ենք տալիս, այլ ոչ թե մեկ անգամ ասում ենք խնդրում եմ քեզ սա այսպես արա եւ ամեն ինչ լավ կլինի, այսինքն պատրաստում ենք կադրեր, ովքեր սկսում են գլուխ անել թե երաշտական լոգիստիկայից ինչպես պետքա կազմակերպվի համերգ։ Այսինքն դուք օգտագործում եք հայկական ավանդական կրթական մոդելը արվոտս աշակերտության, երբ որ դուք գործի մեջ թրծում եք, սովորեցնում եք, գիտելիք եք փոխանցում, որը հետո իրենք կարողանալու են օգտագործեն։ Այո։ Շնորհակալություն ձեզ շատ, ցավում եմ, որ այսօր ուղղակի չկարողացա ներկայացնել նաև ձեր մասնագիտական երաժշտական առանձնահատկությունների մասին չխոսեցինք, բայց ես շատ շնորհակալ եմ կրկին ձեզ, որ բացի այն որակով երաժշտությունը, որ դուք անդադ նվիրում եք մեզ, տարբեր հոլովակների, հայկական երաժշտության մոռացված գանձերի բացահայտման միջոցով կրթում եք պատանիներին, նաև նոր մոդելով փորձում եք Հայաստանը դարձնել ավելի մշակութային, ավելի սիրուն, ավելի լուսավոր։ Շնորհակալություն ձեզ շատ։ Ես իմ ունկնդիրներին եւ ակնդիրներին հիշեցնեմ, որ այսօր ինքնության տաղավարում ես հյուրընկալել եմ երկու Գրիգորներին, Գրիգոր Քարտաշյանին եւ Գրիգոր Դավթյանին, ովքեր Kite Art Production-ի միջոցով փորձում են իրականացնել նվիրիր համերգ շատ հետաքրքիր ծրագիրը, որը հնարավորություն է տալիս մարզերում ապրող մեր հայրենակիցներին գեղեցիկ որակյալ համերգ վայելել։ Ինքնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ, իսկ դուք բաց մի թողեք Kite Art Production-ի Facebook-յան եւ Instagram-յան էջերում գտնելու այն հնարավորությունը, թե ինչպես կարող եք ժպիտներ, էմոցիաներ եւ գեղեցիկ համերգ նվիրել ձեր հայրենակիցներին։ Ինքնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ, ցտեսություն։